Քաղաքից ոչ շատ հեռու, Ստելայի մեքենայի կողքին գտել են Վրամիդին։ Վրամի? Հա, Վրամիդին։ Երեխային տեսել ես? Հա, տեսել եմ, հրաշք ա մեր երեխան, Անջել, հրաշք։ Ես աշխարհի ամենաերջանիկ կինն եմ։ Ես էլ եմ շատ երջանիկ։ Ու ես քեզ սիրում եմ, Անջել։ Միք, մի վարկյան, ոստիկանությունը զբաղվում է այդ հարցով, դու… Ես պետք է գտնեմ քրոջս։ Ես դու տանեմ անունը։ Չէ, ես գալիս եմ։ Չէ, մաշ, մնա երեխեքի կողքը։ Չէ, Միք, գնամ հակրում։ Ռաֆի, ես քեզ չգիտեմ ոնց ասեմ, բայց խոսքը վերաբերվում է Էլենին։ Մեր Էլենին։ Այո։ Ու ի՞նչ ա պատահ, ի՞նչ մասին։ Աշխարհ հիմա Վարդգես Մանուկյանը չի կողքը նստած։ Հայրը, ծնողը, որը խնդրում է հնարավորություն տաս 5 րոպե խոսելու իր աղջկային, որ երկար տարիներ շարունակ երազել է, թող իմ շուրթերից լսի այն, ինչ որ ուզում եմ ասել։ Ինչ ես խոսում, Արման, դա հնարավոր չի։ Ռաֆի ջան, ինչ արած, դա է իրականությունը։ Իսկ հիմա Էլենը որտեղ է։ Ոստիկանությունում, Ռաֆի, ցուցմունք ա տվել ու ասել, որ Ստելան ա կազմակերպել այդ ամեն ինչը, իսկ կատարողը եղել է ինքը Էլենը։ Անհնար ա, չեմ հավատում, դա սուտ ա, Էլենը չէր կարող նման բան անել։ Ռաֆի, Միրզոյանի հետ հանդիպման ժամանակ Էլենը բաժակի մեջ թույն ա լցրել։ Արման, ես հենց հիմա պետք ա տեսնեմ Էլենին։ Դա հնարավոր չէ, Ռաֆի։ Արման, ախր հասկացի, Էլենը հիմա մեր օգնության կարիքն ունի, մենք պետք ա օգնենք նրան։ Ռաֆի, Էլենը ինքնախոստովանական ցուցմունք ա տվել ու իր կամքով հայտնվել ոստիկանությունում, ասելով, որ Ստելայի նախաձեռնությամբ ու հրամանով բաժակի մեջ թույն ա գցել ու մահաբեր, հասկանում ես։ Հիմա ինչ, ոչ մի հնարավորություն չունենք, որ Էլենին օգնենք։ Դե եթե խոստովանել ա ու ինքնակամ ներկայացել ա, դա որոշակի մեղմացնում ա իր պատիժը, բայց Էլենը երկար ժամանակ հանդում կմնա։ Ցավում։ Ինչի համար է։ Լավ, Վարդգես, ես կկանչեմ Սիլվին, բայց մի պայմանով, ես պետք ա ներկա լինեմ ձեր խոսակցության։ Ոնց կասես, ոնց կասես, եղավ։ Հետո մի բան էլ, եթե երեխան շատ հուզվի կամ լացի, թեկուս նեղվի, մի քիչ դադարեցնում ես։ Աշխան, ես
Շատ հանգիստ կխոսեմ ու ոչ մի բան չեմ պարտադրի, հավատա ինձ։ Բարև, քերի։ Բարև, Սիլվիա։ Ո՞նց ես, բարես։ Լավ եմ։ Սիլվի, Վարդգես քերին, Վարդգեսը ուզում է խոսել քեզ հետ։ Դու իրան ուշադիր լսի, իսկ հետո մենք կզրուցենք քեզ հետ, լավ։ Աշխենին ջուր կբերես։ Հա, կբերեմ։ Ասա, Վարդգես քերի, ինչ որ բան է պատահել, մի տեսակես։ Դու մեծ աղջիկ ես, ես ուզում եմ քեզ հետ ուղի խոսել։ Սիլվի, հիշում ես, որ ես քո հետ դպրոցից բերելուց երկար խոսեցինք, մամայից խոսեցինք։ Իհարկե հիշում եմ։ Ես քեզ մի բան պետք ասեմ, բայց խոստացի։ Խոստացի, որ ինձ ճիշտ կհասկանաս ու միջև վերջ կլսես։ Չեմ հասկանում, թե ինչ եք ուզում ասել, Վարդգես քերի։ Ինձ քերի մի ասա, ես քո քերին չեմ, օտարի, ես քո հայրն եմ, Սիլվի։ Ինչ։ Լավ չի, հեչ լավ չի, Ստելայան ժամանակ կորուստը ինձ շատ վնասա, իմ ձերքի եղածն էլ շատ քիչա, որ սաղ կոնցերնը ինձ անովանեմ, հիմա ես ստիպված է Միքայելի հետ աշխատել, կամ ինչ, Մանուկյան, ավելի լավա դու ունենց հարա, որ այդ տղեն հրաժարվի իր բաժնի մասից, բայց ոնց անեմ, հա՞։ Չգիտեմ, Վարդգեսը սաղ պլանները սիրար խառնեց, այդ անուղեղի հարցը ինչ ա լինելու, նորից ոստիկանություն, նորից հարցաքնություններ, վայ Վարդգես տղա, ես ինչ օրն ես ինձ գցել։ Չէ, դու իմ պապան չես, իմ պապան Վահանն ա, խափում ես։ Ինձ լսիր, այդ գաղտնի է եղել, հասկանում ես, էդի թաքուն եմ պահել, էդի արել են ընենց, որ դու չի մանաս, ես եմ քո հայրը, Սիլվի։ Չէ, ասում եմ, իմ պապան Վահանն է։ Սիլվի ջան, էդ գաղտնի է եղել, Սիլվի։ Վարդգես, վերջում, խմի, խմի, Վարդգես ջան, խմի, ու դսի ինձ ինչ եմ ասում, հերիքա, մի տանջի ոչ քեզ, ոչ երեխուն, թող գնա, մորասիր, այսպես է եղել, վերջ։ Մար, որոնումները անօգուտ են, Ստելան ոչ մի տեղ չկա։ Ոչինչ, մենք կշարունակենք փնտրել։ Երևի այդ ստրեսային վիճակում ինչ-որ բան արա իրա հետ, անհանգիստ է մահալու։ Մի ասա էլի տենց։ Ես ոչինչով չկարողացա օգնել իմ քրոջ համար։ Միկ, գոնե ինձ դու տենց բան մի ասա։ Ես հո գիտեմ դու ինչքան էիր փորձում իրան օգնել, ես հո գիտեմ ինչքան ես իրան ասել, դիտողություններ արել, ինքը քեզ չէր լսում, ինքը իր ընտրությունը կատարեց։ Բայց ես նրա եղբայրն եմ, չէ՞։ Միկ, խնդրում եմ, մի մեղադրի քեզ, դու ոչ մի բանում մեղավոր չես։ Ալո։ Մար, որտեղ ես։ Միքայելի հետ եմ, Անջելից ինչ կա, լավ ա։ Վիճակը կամաց-կամաց լավանում ա։ Շատ լավ ա, իսկ խոսել եք, հետը տեսել եք։ Ես չէ, բայց կարենը խոսել ա հետը։ Այ, փառք Աստծո, ամեն ինչ լավ ա։ Բա դու երբ կգաք։
Չգիտեմ ար։ Ռաֆին ձեր հետ է։ Չէ։ Լավ է, Ռաֆ։ Դուք որտեղ եք հիմա։ Հիմա հարմար չէ, էլի արամ, հետո կխոսենք։ Լավ։ Անջելը դամեն ինչ կարքին, հա։ Հա։ Ասում են վտանգը արդեն անցել։ Լավ, մար, ես հիմա քեզ կտանեմ հիվանդանոց ու հետո մենակ կգնամ։ Չէ, ես քո հետ եմ գալիս, իրար հետ կփնտրենք։ Կուզեի, որ միան դուք արդայր այս նամակը, Ռաֆ, իսկ արդալուց հետո այրիր կամ ձերն է դիրեն խնդրումը։ Մի բարկացիր ինձ վրա ու իմ արարքան անխելքություն մի համարի։ Ես մեղավոր եմ ու ես պետք ա գրեմ իմ պատիժը։ Արդարացում չկա այն բանի մեջ, ինչ ես եմ արել։ Եթե ես չգնայի ոստիկանություն, միևնույն է, նրանք մի օր կգային իմ ետևից։ Թող իմանաս Ստելայի բոլոր չարագործությունների մասին։ Գիտես, այդ դեպքից հետո, երբ ես քայլում էի փողոցով, ինձ թվում էր, թե բոլորն ինձ են նայում, բոլորն ինձ են մեղադրում։ Դժվար է ապրել մեղքի զգացումով, շատ դժվար է։ Կուզեի հիմա ձեզ հետ միասին ուրախանալ ու նշել Կարինի ու Անջելի բալիկի ծնունդը։ Կուզեի քեզ հետ միասին օգնել մի քարին օֆիսի աշխատանքներում։ Կուզեի տեսնել նրան ու Մարիամին երջանիկ, բարել կուզեի նրանց հարսանիքին։ Երբ այն օրը մենք բոլորով հավաքվել էինք և քո աֆորիզմից հետո ես խոսքի իրավունք ստացա, պատահական չէր, որ խոսեցի անշահախնդիր, բարի ու լավ ընկերության մասին։ Դուք, իմ հարազատ ընկերներ, ինձ նոր կյանք տվեցիք, ու ես հիմա գիտեմ, որ աշխարհում կա մի թանկ բան, որ կոչվում է ընկերություն։ Գիտեմ նաև, որ մտովի դուք ինձ հետ եք, ու դա ինձ ուժ է տալիս։ Մարիամին ամուր կրկիր ու համբուրիր իմ փոխարեն։ Ռավ, ես հիմա ձեզ ավելի ու ավելի շատ եմ սիրում։ Խնդրում եմ, որ դա փոխանցեց բոլորին, չնայած կուզեի դա ինքս ասել։ Ձեր Էլեն։ Ուշացա ես, իմ աղջիկ ինձ չի ընդունում, ու երբեք էլ չի ընդունի, նրա համար իր հայրը Վահանն է, կորցրեցի քեզ աղջիկս, ներեր ինձ, ներեր իմ սխալների ու մեղքերի համար։ Ես վերցրու։ Ես ինչա։ Լյան էլ բաժեք այս շամպայնը, մա չշնորհավորենք։ Բայց չսպասենք երեխեք, կգա նոր։ Այ մարդ, մի հատ հիմա կշնորհավորենք, մի հատ էլ հետո, ինչ է եղել։ Բայց անհարմար չի։ Որ վատ բանը լինի անեինք, ուրեմն անհարմար կլիներ։ Շնորհավորում եք, անհարմարի բան չի։ Ես ես տեղից եմ, ես մեկը, հետ վատ բան ես ամը։ Վերցում, ես մեկն էլ, չէ, լավ։
Հել այս էր կարդի, դու պապայց դարելանք ես էր դու ատեղ։ Ուրեմ են։ Դուր ես պրում։ Չես կբրնում արսի։ Արամ հոպարը, այսինքը ես։ Հմում եմ, հել մի ռոպե ամնին չէի գորոշը, որոշել եք։ Վերջը չեն Ոնց հասկացանք ասված այնց առաջի պայցել իրար հետա, որ սենց առողջ ծնվեց բալիկը, էխ, խմենք է, ախպես, սավը տանում։ Աղկեր ես ամպես։ Դե ես էլ եմ միանում Արամի կենացին, ու ցանկանում եմ, որ մեր բալիկը շատ առողջ լինի, ու Անջելին են առողջություն, թողջուկ ոտքի տանում։ Միկել, որտեղ կարա լինի ինքը։ Մար, չգիտեմ, բայց ստնա էլ ենք արդեն։ Կապ չունի։ Չգիտեմ, ինչ անենք էլ ինա ենք։ Ախր ինքը էդ վիճակով չեր կարա հեռու գնար։ Գիտեմ, Մար, գիտեմ, բայց ինչ անենք, հիմա գնանք նա ենք։ Արի, ստեղ էլ ինա ենք, արի։ Ստեղ, ստեղ խոսա, ստեղ, ստեղ ուր էիր, ստեղ, ստեղ մի բան ասա, ստեղ, ստեղ, մի գրկի տանա ենք։ Կեվը սկսվումա, ես ա Ռաֆին էլ է նեկան, շահորնակ ենք։ Երեխեք, բայց լավ չեր լինի, Անջել են տուն տեղափոխվեր, նոր շնորշեք։ Լիան ջան, ես խոսեցի բժիշկի հետ, ասեց ամենավտանգավորն արդեն անցած է։ Էլ վտանգավոր բան չկա։ Քանի անգամ եմ ասել քրոջը։ Ասա, քանի անգամ եմ ասել։ 861, 868, լուրջ եմ ասում, այնքան եմ ասել, չէր ավարտի։ Զգում էի։ Արամ, Լիան, դու կարաք արդեն տուն գնաք։ Սաղ գիշեր ոտի վրա եկեղը։ Չէ, մինչև երեկո կսպասենք, հետո բոլորով կգնանք, դու էլ մեր հետ։ Լիանը ճիշտ ասում, կգնանք տուն երեկոյան։ Վիճակը դ։ Չես ես չեղա, գնում ենք ես կարգի ենք բերում, Անջելը քեզ են չպետք ատենը։ Արամ լսի, երեխուն ու Անջելին հենց դուրս գնեցին, գնալու ենք միատ մեծ սեղան գցենք, ու մինչև լուս քեֆ անենք։ Ջան, ջան, բայց մի հատ պայման կա։ Ասա։ Խնդրում եմ էլ այդ հիշի։ Ռաֆու օղու բաժակը մատնոցի չափով ես անում։ Խնդրում եմ, կարատակի սակոտին է լինի, որ ենքան որ ինքը օթե շնչի, թե չէ, որ խմես մի բաժակ, սկսելու է իրա ոտանավորները, երկերը, աֆորիզմները, գիտեք, գինը, տղամարդը, ո, ռոմանտիկա, սարկում է պոեզիա, երեկ օտ են աշխենը, փոխանակ Սա էր երկրորդ դեպքն արդեն, որ Ստելան գտնվում է հիվանդանոցում, հոգեբուժարանում, դու հասկանում ես։ Խոսացել ես բժշկի հետ։ Հա։ Ու ասեմ քեզ, Ստելայի վիճակը շատ վատ է, շատ։ Նա այլևս դուրս չի գա այնտեղից։ Մար, դու հասկանում ես։ Ես չեմ կարող անել իմ քրոջը օգնել։ Հա, Ոսկանյան ջան։ Ինչ։ Դա հստակ է։ Չէ, ես հիմա տանն եմ։ Լավ, պարզ եմ։ Լավ։ Դե ինչ առաջ։ Լավ։ Ինչ էր ասում։ Ասում էր, որ Ստելային մեղավոր են ճանաչել, որ նա հանցագործ է։ Նա է մեղավոր քո ընկերու սպանության մեջ։ Ու բացի դա, ատրճանակի վրա էլ նրա մատնահետքերն են։ Դու հասկանում ես։ Ոսկանյանը ինձ ասեց, որ Ստելան հանցագործ է, վերջ, նրա կյանքը ավարտվել է։
Ժամանակի խնդիր է, Վարդգես չէ։ Բա ինչ էիր կարծում։ Երեխում տեսել որ հայրն ես, երեխին էլ ուրախ-ուրախ դուքար թռներ գիրկդ։ Գիտես ինչն է ինձ վիրավորում, որ ամեն անգամ իմ վերաբերյալ միշտ այնպես հեշտ ես խոսում, այնպես հեշտ ես մտածում։ Երեխան դաժե չուզեցավ իմ մոտ գա, չուզեցավ ինձ լսի, պապ, ես չկամ, ես գոյություն չունեմ։ Երեխու համար վահանն է իր հերը։ Դու այդ երեխու հարցը դիր մի կողմ, ավելի լավ է դու ինձ օգնի, խելքի տանք, որ տեսնենք այս իրավիճակից ոնց ենք դուրս գալու։ Ինձ ոչ մի բան չի հետաքրքրում, պապ, ինձ ոչ մի բան չի հետաքրքրում, Մանուկյան, չեմ ուզում ոչ մի բան լսեմ, կոնցերն, մոնցերն, ես կորցրեցի իմ աղջկան, իմ համար արդեն ամեն ինչ կորած ու անիմաստ է։ Համեր գործերը, կոնցերնը, Ստելան դուրս եկավ արանքից, մնացել է մի հատ Միքայել, հեսա բարով խերով էլ Ստելայի գործը փակվի, ես ու դու չոր դուրս գանք այդ գործից։ Ու հետագայում… Հետագա չկա, պապ! Վարդգես ջան, տղա ջան, երեխեդ քեզ չընդունեց, հե հետո ինչ ես ողբերգություն սարքում դրանից, վաղը մի զուր կամուսնանաս, երեխեք կունենաս… Դու գիտես ցավը որն է, դու ինձ ոչ մի անգամ չես հասկացել ու չես հասկանում, պապ… Տղա ջան, սխալվում ես… Ես ինչ ասում եմ, քո համար եմ ասում, մնացել է մի Միքայելը, ես ու դու իրար հետ պետք է պայքարենք նրա դեմ, Միքայելը մնացել, որ այդ կոնցերնը մեզանով անել։ Ցավը տանեմ, ես չեմ ուզում պայքարեմ, ես չեմ ուզում կոնցերնը, դու էլ քո կոնցերն էլ գնա պայքարի, գնա ինչ ուզում ես արա, բայց առանց ինձ, պապ… Բա ինչ ես մտադիր անել։ Գնում եմ, հեռանում եմ, հա… Ո՞ր այդ տղա։ Նշանակություն չունի, պապ, գնում եմ, ես չեմ կարա։ Բա ես, ինձ ուր ես մենակ թողնում, տղա ջան, ես ինչ անում եմ, քեզ համար եմ անում։ Դու ինչ անում ես քո համար ես անում, դու ինչ արել ես քո համար ես արել, քո արածները ինձ երջանկություն չեն բերել ու չեն բերում, պապ։ Արդկես ջան… Չէ, պապ, ես էի ուզում երեխա մնալ, ուզում էի երեխու համը զգայի, ուզում էի երեխու հետ խաղայի, զբոսնեի, դպրոց տանեի, մանգայի հետը, ուզում էի այդ ամեն ինչին հասնեի քո օգնությամբ, ուզում էի թիկունքիս կանգնած լինեիր, պապ, բայց չէ, դու մենակ մտածեցիր քո շահի, քո փողի, քո կոնցերնի, քո մասին, դու փողերի մեջ այդ երջանիկ, պապ… Մնաս բարով, Մանուկյան… Միքայել, հերիքա… Բաժակը… Կարաս էլ չխմես, խնդրում եմ… Լավ, քո ուզելով լինի… Ես չեմ հասկանում, ինչ եմ միշտ ես կյանքումը տենց լինում, մենք իրավունք չունենք նորմալ ապրելու… Իմ խոսքերն ես կրկնում։ Քո… Ես էլ Արամի հետ խոսելուց բազմիցս ասել եմ այդ տողերը, ինքս ինձ եմ ասել, մենք գիտես, մենք միշտ մեզ հույս ենք տալիս, երազում ենք, մենք փորձում ենք հավատալ, որ ամեն ինչ լավ է լինելու, բայց ճակատագիրը ուրիշ նվերներ է պատրաստում։ Չեմ ուզում համակերպվեմ ես այդ նվերների հետ, Մարիամ, չեմ ուզում, օգնել եմ։ Ինչ կարաս անես։ Միք, դու Ստելայի հարցով քեզ մի կանջի, ես քեզ արդեն ասել եմ, դու մեղավոր չես։ Մար, գիտես ես հաճախ ինքս ինձ հարցնում եմ, թե ինչ կաներ իմ փոխարեն Վահանը կամ պապան,
բայց պատասխաններ չեմ կարողանում գտնել։ Ինձ թվում է իրենք ես կխնդրեին, ավիշուտ կպարտադրեին, որ դու կոնցերնով զբաղվես մենք։ Աշխեն։ Միքայել ջան, Մարիամ ջան, ես մի բան պիտի ձեզ ասեմ, բայց խնդրում եմ, էլի չջղայնանաք ինձ վրա։ Ինչ է եղել Աշխեն։ Վատ կեսներ եկել։ Լան ուշադիր եղի, բան չմոռանաք էլի։ Մի անհանգստացի, մոտոս ցուցակ ունեմ, ինչ պետք ա վերցնենք։ Մենակ ինչ անհրաժեշտ է դնես էլի, ծանր սումք եք չսարկես։ Կարենի զանգել ես։ Այ հեսա օրվորա կհասնեմ։ Բանալին հարևանի մոտ թողենք թե։ Չէ, ինչ հարևան, ճանապարհը Միքայելես տուն կմտնենք, գտանք Մարիամին։ Ժողովուրդ, ես ինչ իրարանցումը։ Երիտասարդ հայրիկ, բարի օր։ Գնում ենք հյուրախաղերին։ Լուրջ ես ասում։ Հա, լուրջ է ասում, արի օգնի, դասավոր ենք։ Խնդրեմ։ Ո՞նց է Անջելը կար։ Լավ, Արամ ջան, նույնիսկ առավոտ իրար հետ հաց ենք գերել։ Բայրեխ են։ Աղջիկս, լավ Ալիաննա հորքուր։ Արամ ջան, լասը տենա մեզ ո՞նց եղավ, որ սենց եղավ։ Դե գիտեմ, որ մրցույթից հետո պիտի գնանք հյուրախաղերի, բայց որ սենց շտապ կլինի, չէ, այդ մեկը անսպասելի էր։ Ես գիտես ինչ ասում, ասա կարողա ամոթա չգնանք, Կարենի ինչ կմտածի։ Հո դու խելար չես։ Ես ձեր համար շատ ուրախ եմ, գնացեք։ Հապա դուք։ Մենք ինչ, մեզ ինչ ա եղել։ Անջելին դուրս են գրելու, երեխուս հետ միասին գնանք տուն։ Համ ձեր համար եմ հանգստանում, համ Մարիամենց։ Հանգի սրտով ո՞նց գնամ։ Դու գնա, աղբեր ջան, ճանապարհ ես գնում, հանգի ստղճով գնա, մենք ստեղ ենք, ես ու Ռաֆին ստեղ ենք, ամեն ինչ կանենք, ինչ որ պետք ա։ Լսի, մենք չենք կարա Անջելին տեսնենք ու հաջողություն մաղթենք, դրա համար մեր տեղը կհամբուրես ու հաջողություն կմաղթես։ Եղավ, Լեոն ջան։ Լան, անձնագրերը։ Հեսա, սեղանին։ Մի տեղ դիր, որ չմոռանանք։ Արամս խառնվել ա իրար։ Ես աղջկա ներվել քիշկուտես, լսեցի։ Դե տեսնենք, ո՞նց կստացվի։ Մարդ ես մեկը։ Ո՞նց։ Հա դե հիմա ի՞նչ գիտես ինչ կլինի։ Կյանքա։ Աշխեն ինչի շուտ չէ իր ասում։ Երեք գիշերը ուշ եկաք ու այդպես հարմար պահ չէ, որ խոսենք։ Լավ Աշխեն, հետ էական չի, ինչի համար էր ինքը եկել, ինչ էր ուզում։ Սկզբից ես ընդհանրապես չէի ուզում նրան ներ թողնել։ Ես քեզ ինչ էի ասել, որ իրան տուն չթողնես, Աշխեն։ Հա, բայց ինքը միանգամից մտավ ներս։ Հետո։ Ախ, չգիտեմ, չի դուրը բաց էր երևի, ինքը եստեղ նստած է, ինքը եկավ մտավ սենյակ։ Վայ Աշխեն, ինչ էր ուզած, ինչ էր ուզում։ Այ խնդրում, աղաչում էր Սիլվի հետ խոսի։ Բա դու ինչ էիր մտածում, Աշխեն։ Լավ երեխուն չի տարել։ Հետ ո՞նց տաներ, ո՞ր տաներ, ես Սիլվի կողքը կանգնացեի։ Դու ներկայեր իրանց խոսակցության ժամանակ։ Ամբողջ խոսակցության ժամանակ ես իրանց հետ էի։ Այդքան էլ երկար չտևեց այդ խոսակցությունը, ասեմ, մի քանի րոպե։ Լավ, պաստորին Սիլվին արդեն գիտի, որ իր հայրը հիմարն ա։ Աշխեն, Սիլվին ո՞նց ընդունես։ Ավելի լավ դու ինձ մի բան ասա, որ երեխուն չի նեղացրել։ Չէ Միքայել, չի նեղացրել, ինչ ես խոսում։ Ինքը ուղղակի Սիլվին ասեց, որ ինքն ա Սիլվի հայրը, Սիլվին լսեց ու նույնիսկ մինչև վերջը չլսեց, վերկացավ ու գնաց իր սենյակ։ Դու Վարդգեզի հետ չես խոսել առանձին։ Խոսել եմ, ես իրան ամեն ինչ ասեցի, ասեցի, որ մոռանա մեզ, մոռանա ես տունը ու երեխուն։ Եվ ինչ, ինքը քեզ լսեց։ Հա, պատկերացրու, հա, ինքը շատ սրտ նեղեց, հուզվեց, բայց դե ինչ կարանք անենք, Սիլվի համար իսկական հայրը Վահանն։ Ո՞նց է երեխին,
Ես հիմա պատկերացնում եմ խեշտ Սիլվիի վիճակը։ Գիտես ինչ, իր սենյակում ա, ոնց որ չլացեց, ունենց ընկճված էլ չի, բայց մի տեսակ պտահոգված։ Լավ, ես կխոսեմ երեխու հետ։ Չէ, նստի միկ, ես կխոսեմ։ Ինչ եմ մոռացել, մի բան մոռացել եմ։ Անձնագրերը։ Մոտս են։ Մոտդ է։ Էլ ինչ կրա։ Չէ, մի բան մոռացել եմ աստետ։ Ջուրը անջատաց է։ Ջուր, լույս, գազ, հեռուստացույց, ռադիո, ամեն ինչ անջատաց է։ Անջատաց է։ Դե վերարկուն էլ հակնենք գնանք։ Հակիտա։ Հակիտա։ Հակիսը։ Լավ, կատականելու ժամանակը չի։ Հա, բա ինչ անեմ, արդեն 10 րոպե է ինքդ քո հետ խոսում ես, քեզ հարցեր ես տալի, մեկ համաձայնվում ես քո հետ, մեկ չէ։ Լեան, ուզում եմ հիշեմ ինչ ենք մոռացել։ Հաստատ մի բան մոռացել ենք, նայ, գնալու ենք փոշմանենք։ Ոչինչ էլ չենք մոռացել, համել արագած ռուշանում ենք։ Դե վсё, գնացի։ Ստոպ, ես կբռնեմ։ Ստոպ։ Բրաֆին, ասում եմ, չէ, մի բան մոռացել ենք, իրան պիտի չէ սպասենք, ասում եմ։ Լսի, զանգի տես, եթե չի կարող գալ, գնանք, իրոք ուշանում ենք։ Հինա, հետ է Բրաֆին։ Բարև, դինչ, ուր ես, քո պատճառով ուշանում ենք, տնաշեն։ Արի հաջողանենք, արդեն գնում ենք։ Դե ես զգուշ կգնանք, անընդհատ կապի մեջ, ես ձեր զանգին եմ սպասում։ Դե արի, հը նստի։ Ուզում էր ուղակի պաչես, հա, որ մկվանից կարոտ եմ։ Լավ, դե Լիաննա ջան, դե գիտես, Արամը զիբիզայիզեն բաշեն բուլ, հիշողության հետ խնդիրներ ունի, անպայման կզանգես, մեզ անհանգիստ չթողնես։ Հա, անպայման։ Բա Կարենը չէ եկա այսօր։ Եկե լավ, եկա ոգնես դասավորենք ու գնաս Անջելի մոտ, Անջելու երեխում։ Դե լավ է։ Դե հելանք։ Դու ես կբռնեմ։ Դե սիրելիներս, բան չեք մոռացե։ Չնայած ոնց որ թե։ Չէ, էլի, էլ բան չասես, գնացինք ուշանում ենք։ Դե հելի շուտ է, ուր է բան։ Ոնց է, ոնց է։ Ես էլ գիտեի սենյակում ես։ Ալեքսի հավեսը չունի։ Չես ուզում խոսենք։ Սիլ, ես հասկանում եմ ինչ բարդ հիմա քեզ համար, բայց մի լրի հա, ոսի ինչ-որ բան ասա։ Սիլվ, մի կայլո պարը շատ անհանգստանում։ Մենք չենք ուզում, որ դու սենց տխրես, մեկ ուսացվես։ Եթե իմ կանքով լիներ, ես ընդհանրապես չէի ուզենա, որ դու խոսեիր Վարդգեզի հետ։ Իմ պապան Վահանն է, Մարիամ։ Դու էլ Ալեքսն էլ տիկին Նորայով Վահանովան ես վիճի զավակներն եք, բայց համել սխալ կլիներ, եթե դու չիմանայր ճշմարտությունը։ Մարիամ, ես չեմ ուզում հավատամ ու չեմ էլ հավատալու։ Սիլվ, գիտեմ, որ հիմա քեզ դա քիչ կհետաքրքրի, բայց իրան էլ կարելի հասկանալ, իրամոթ հիմա շատ բարդ շրջանը, բայց դու խոսել ես իր հետ ու տվել ես քո պատասխանը, չէ։ Մարիամ, եթե ինքը, եթե ես իր աղջիկն եմ, ինչի գոնե մի անգամ չի եկել ինձ տեսնի, հն։ Տալիս ես ինձ մի հարց, որի պատասխանը ես չունեմ, Սիլվ։ Ես իր մոտ չեմ գնա ու ընդհանրապես ես իրան չեմ ուզում տեսնել։
ես քեզ արդեն ասել եմ ու էլի կասեմ, դու մեծ աղջիկ ես, որոշումը քոնն է, ինչ էլ որ որոշես, մենք քո հետ ենք, արի մոտս,